Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ի եթերում նոր հաղորդաշար է։ Այսօր առաջին անգամ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Բաց բանավեճ հաղորդումը։ Եվ պիտի ասեմ, որ այսօր մեր տաղավարում երկու բավականին հետաքրքիր ինքնատիպ անձնավորություններ են, հասարակական, քաղաքական գործիչներ, ովքեր, խնդրեմ, դիտեք նրանց մասին պատմող համառոտ տեսանյութը։ Ուրգեն Եղիազարյան 1968 թվականից 1973 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանում։ Տնտեսագետ 1987-ից 1990 թվականներին սովորել է Խորհրդային Միության Ներքին Գործերի Նախարարության Ակադեմիայում։ Իրավաբան 1963-ից 1979 թվականներին աշխատել է տնտեսագետ և ինժեներ։ 1976 թվականից տարբեր պաշտոններ է զբաղեցրել Խորհրդային Հայաստանի ազգային անվտանգության համակարգում, հասնելով մինչև ազգային անվտանգության նախարարի տեղակալի պաշտոն։ 1999-ից 2003 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովների անդամ։ Հեղինակել է Արեգակի Զավակը վեպը, Գողը, Գայլի Հանգույց գործողությունը, Բորենին գրքերը։ Ամուսնացած է, ունի 3 զավակ։ Տիգրան Խզմալյան, ռեժիսոր, սցենարիստ, Հայաստանի Եվրոպական կուսակցության համանախագահ, սովորել ու դասավանդել է Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետում։ 1991 թվականին ավարտել է Մոսկվայի կինոբեմադրիչների և սցենարիստների բարձրագույն կուրսերը։ 1992-ից 1994 թվականներին Արցախյան պատերազմի տարիներին աշխատել է Լեռնային Ղարաբաղում որպես Ամեկ Պլյուս և Վեստ ընկերությունների հեռուստալրագրող։ 1994 թվականից 1996 թվականներին աշխատել է Միացյալ Նահանգների հայկական համագումարում որպես քաղաքական վերլուծաբան։ 1996-ից 1997 թվականներին եղել է միավորված ազգերի կազմակերպության Հայաստանի գրասենյակի հասարակական տեղեկատվության բաժնի փոխտնօրենը։ 1997-ից 2005 թվականներին գլխավորել է հեռուստաֆիլմերի Երևան կինոստուդիան։ Հեղինակել է 3 խաղարկային և 17 վավերագրական ֆիլմեր։ Ամուսնացած է, ունի 2 զավակ։ Սիրելի բարեկամներ, դե դուք արդեն գիտեք, ովքեր են այսօր մեր տաղավարում, իրոք երկու հրաշալի անձնավորություններ, հասարակական, քաղաքական գործիչներ, Գուրգեն Եղիազարյանն ու Տիգրան Խզմալյանը։ Բարեկալուստ պարոն եք, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք և ուրախ եմ, որ առաջին հաղորդման հյուրերը հենց դուք եք։ Ինչ կարող եք ասել այսօր Հայաստանի Հանրապետությունում տիրող իրավիճակի մասին, այն ձեզ գոհացնում է, եթե այո, ապա ինչու, եթե ոչ, նույնպես ինչու։ Պարոն Եղիազարյան, ավակի իրավունքով սկսենք ձեզանից։ Ինչ տվեց այս ամենը մեզ հայ ժողովրդին։ Մենք դուրս ենք եկել պայքարի, որպեսզի ասենք ոչ այն իշխանությանը։ Եվ այդ ընթացքում բնական է, որ խոսացինք տոտալիտար ռեժիմի մասին, թե որտեղ է գտնում Հայաստանը, ինչ է կատարվում Հայաստանում, ինչպես են հարցերին մոտենում, ինչ լուծումներ են տալիս։ Եվ մենք երազում ենք, որ կգա մեկ օր, որ իշխանափոխություն կլինի, և այն ամենը, ինչ որ կար այն ժամանակ, հիմա որ սենց են անում, սենց, այն ժամանակ, ինչ որ կար, էլ չի կրկնվի Հայաստանի Հանրապետությունում։ Դա ո՞րն էր, առաջերտին կոռուպցիան, օրինակ։ Այսօրվա վարչապետը չէր թողնում, որ մեկը հանկարծ խոսա, ամենջապես օր չկար, որ չասեր, ես են անում, ես էլ էի ասում, մնացածներ էին ասում, անցրա մեկ տարի մեկ ամիս։ Այսօր թող կանգնի ասի իր ասածների, որ տոկոսն է իրականացրել, ինչա արել ընդհանրապես։ Այսօր այդ համատարած կոռուպցիայի մասին, հիմա գիտեք, որ խոսում եմ, ես էլ եմ դրանք ասել ցավոք սրտի, ոչ թե իր ասածով, ես իմ ասածով եմ ասել դա։ Ինչ արել, մի հատ Մանվել այնտեղ նստած տուշոնկայով, հա, դատարան չինգ է Մանվելը։ Մանվելին կարելի է մեղադրել հարևաններից բռնած, մնացածներից դուրս եկած, ոնց է իրան պահել պատերազմի հերոսը, արդեն իսկ էշ միացնում, իրան լավ չի պահել, իրան շատ սանձարձակ է պահել,
բայց այս այսօր եթե վերցնում եմ Մանվելը Գրիգորյան ծանր հիվանդ մարդ է հնարավոր չի հանել այնտեղից բուժվի եւ հետո մասնակցի այն դատին այդ 14000 դոլարանոց դուշոնկաներով մենք 14000 դոլարանոց դուշոնկաների մասին չենք խոսացել մենք խոսացել ենք լրջագույն թեմաներով այսով այդ Նիկոլի ասացով Ժողջ ջան, ազգային ժողովի ամբյոնից։ Ժողջ ջան, Սաշիկը 842 միլիոն դոլարի հարցեր կա 6 տարվա ընթացքում։ Սա գումարում է, բազմապատկել է ստացել այդ թիվը։ Բայց դու Սաշիկից այսօր 18.5 միլիոն դոլար ես վերցնում, ան ինչ ես տնում։ Բայց մենք չես հարցում, ասես Սաշիկ, դու վարորդ ես եղել, քեզ 18.5 միլիոն դոլարը որտեղից։ Թե իր եղբոր ասածով ինքը հաջողակ բիզնեսմեն է եղել։ Դու ապացուցեցիր, որ ինքը հաջողակ բիզնեսմենա եղել։ Սաշիկը Երևանում, Հայաստանում։ Մենք ներողություն խնդրի Սաշիկից։ Ինչի՞ չես խնդրում։ Մենք ասա Սաշիկ ջան, 1000 անգամ ներողություն խափել եմ։ Խափել եմ, որ կամ իշխանության։ Ասում եմ։ Եթե ներողություն, եթե չի խափել, ապա ինչ իրանք ունի 18 Ում է հարցրել, այդ ի՞նչ թվաբանությամբ 18.5, ասենք 18.2, 18.3։ Ինչի՞։ Վաղը մյուս օրը այս Ալեքսանդր Սարգսյանը խելք ունենա մի քիչ էս կան։ Կասի 118 միլիոն եմ սրան տվել։ Ոնց ապացուցել որ չէ։ Ես նախապես ասում էի։ Գումար ես վերցնել այդ մարկանցից։ Այդ անօրինականությունը։ Դա պետական գործիչին հայր բան չի։ Դա խուժանությունը։ Ոնց ես գումար, որ ոնց ես ոնց իր մարդիկ էր ասում են 70% է կաշվում կվեստն։ Դա ոնց է։ Ինչի ինչ է եղել։ Այդ Ադիբուդի է, ինչ է 70%-ը։ Պարոն Զեփար, Երազարյան։ Ես հասկացա, որ պարոն Երազարյանը դժգոհ է եւ ասես թե ինչու։ Դուք Կոհին ասացված գետը դու կարողություն արտանանում եք եւ ոչ մի բան չի ցավում, ոչ մի ցավ չեք զգում, ուրեմն դուք մահացել եք։ Եթե մենք ամեն ինչից գոհ լինենք, մենք երևի կենթանի նորմալ մահկանացու մարդիկ չենք լինի։ Սակայն ես բացարձակապես այլ մոտեցում ունեմ եւ տեսակետ այս ամեն ինչին։ Սա նման է, գիտեք ինչին, պատկերացնում ենք, մենք ասենց դուք համարյա սպիտակ խալաթներով, սպիտակ շորերով հավաքվել ենք, կարծես կոնսիլիում անենք բժիշկները հիվանդի մահճակալի մոտ եւ ենթադրենք ատամներն են թափվել։ Մենք չենք փորձում հասկանալ, իսկ ինչու են թափվել ատամները։ Ուրեմն տարիներով վիտամիններ չի ստացել, ծանր հիվանդ է։ Ինչն է հիվանդության պատճառը։ Մենք ասում ենք ատամները, ատամնաշար եկեք սարքենք, ոսկե ատամներ գցենք կամ գոնը մետալակերամիկա, որ գոնը չերևա։ Խնդիրը այդ չէ։ Խնդիրը այլ է։ Ես չգիտեմ ով ինչքան է տարել, մոմ չեմ պահել։ Ով ինչքան է գրանտ ստացել, նույնպես չգիտեմ։ Երբեք կյանքումս կոպեկ գրանտ չեմ ստացել։ Բայց ես գիտեմ մի բան։ Ես, դուք, պարոն Եղիազարյանը, ձեր օպերատորները, մենք բոլորս հայկական ընտանիքներով ամեն ամիս վճարում ենք կոմունալ հարկեր։ Այո։ Վճարում ենք ջերուցման համար, գազի, առանձին գազի համար, խոհանոցային գազի համար ենք վճարում, լույսի համար ենք վճարում, բջջային հեռախոսի, եթե մեքենա ենք շուկ, գազի կամ բենզինի համար ենք վճարում, չէ՞։ Սովորական նորմալ պետությունները հենց այսպես են մեր վճարումներից են ստանում պետական բյուջե, ճիշտ է։ Չէ, ճիշտ չէ։ Որովհետև Հայաստանում այս իմ թվարկած բոլորը բջջային հեռախոսը, սովորական գազը, ջերուցումը, հուսանքը, մնացած բաները գնում են ոչ թե Հայաստանի Հանրապետության բյուջե, այլ մեկ այլ պետության բյուջե։ Եվ այդ պետությունը կներեք արտահայտությանս համար Ռուսաստանի Դաշնությունն է, որը սեփականաշնորհել է իմ երկիրը, եւ երբ ես պետք է պատասխանեմ այն հարցին, թե ինչ է կատարում Հայաստանի Հանրապետության հետ, ես նախ պետք է ասեմ, մի վարկյան, իսկ մենք հանրապետություն ունենք, մի կողմդ ունենք, որ դա գրված է թղթի վրա, որ մենք դրոշ ունենք եւ այլն։ Մենք ունենք տնտեսություն, մենք ունենք անվտանգության, կապի, գաղափարական, որևէ այլ ինքնուրույն ոլորտ, որը չի վերահսկվում Մոսկվայից, ԿԳԲ-ից,
NVD-ից, չգիտեմ էլ որտեղից։ Մենք ունենք որևէ մի բան, որը մերն է, եթե ազգային անվտանգության և վարչապետի խոսակցությունները գաղտնա լսում են և հասկանալի է, որ գաղտնա լսում են ոչ թե օլիգարխները, այլ գաղտնա լսում են հատուկ ծառայությունը և հասկանալի է, ում երկրի հատուկ ծառայությունը, ում որ պատկանում է այդ հեռախոսային կապը, որով նրանք խոսում են, չէ՞։ Այսինքն եկեք այդ հասկանանք, մեր երկիրը օկուպացված է, սա օկուպացված տարածք է, որի վրա կանգնած է օտար զորքը, որի սահմանները և միջազգային օդանավակայանը վերահսկում է օտար հատուկ ծառայությունը, որը։ Եկեք դա հասկանանք և միայն դրանից հետո գիտակցենք ինչ կարող ենք մենք պահանջել և ինչ պետք է պահանջենք մեր կառավարությունից, ինքներս մեզնից։ Ահա իմ պատասխանը։ Արժե, ես հասկացա, որ դուք էլ այնքան գով չեք։ Պարոնեք, հաջորդ հարցը։ Չէ, ես հարցին պետք է ես անդրադառնամ։ Խնդրեմ, մենք պետք է վիճենք։ Մանավիճենք, այո։ Այո։ Նախ վերջ, այսինքն ես հասկացա, որ պարոն Խզմալյանը դժգոհ է այսօրվա Նիկոլից։ Այո, թե ոչ։ Այսօրվա իրավիճակը իրեն չի բավարարում։ Ես կարող եմ պատասխանել։ Ես համարում եմ, որ այնինչ արված էր, անհրաժեշտ էր, բայց խիստ անբավարար էր։ Լավ, շատ բարի։ Պարզ է, այսինքն ամոր վիճակ։ Ես ասում եմ, որ ամոր չի, մահացու է այս ամեն ինչ։ Լավ, ինչևից է, անդրադառնամ սովետական ԿԳԲ-ին, սիրած թեման է դա, ասեմ, ոչ միայն ձեր, նաև ընկեր Սորոսի, լավագույն թեման է դեմ դիմաց։ Այսինքն պարոն Սորոսը ԿԳԲ-ի հետ գործարք ունի ինչ-որ։ Դե իհարկե, պարոն Սորոսը առաջի անգամ գործընկերս կես Ալիևի հետ սովետականության ժամանակ, Ալիևն էլ նախկին չեկիստ էր։ Բայց Ադրբեջանում Սորոսը արգելված է, գիտեք։ Ուրեմն ես չեմ անում ինչպես արգելված, ես թույլ տվեք դրան չհավատալ։ Արգելված է պաշտոնապես։ Ասեմ, թույլ տվեք դրան չհավատալ։ Կարող է Թուրքիայում էլ է արգելված, Ռուսաստանում էլ է արգելված։ Թվերով կարող եմ ասել։ Ռուսաստան, Թուրքիայում գիտեմ ինչու է արգելված, գիտեմ ինչու է Ռուսաստանում արգելված։ Իսկ Ադրբեջանում թույլ տվեք այդ ինֆորմացիան չի հավատալ։ Ես ասեմ ինչի համար։ Սորոսը արդեն որերորդ անգամ այն էլ կրկնվեմ, երեսից ջնջեց եկագնդի համար առաջի պետությունը, դա Ջամախիրիան էր, Լիվիան, ուղղակի վերացրեց, այսօր Տրիպոլիում և Բենգազիում տարբեր ուժերն է, սա ընդհանրապես 39 ընտանիքի ձեռքում է այսօր գտնվում և մարդակերություն կա։ Այն դեպքում, երբ որ ցանկացած եվրոպական երկրից Լիվիան կենսամակարդակով մի քանի աշխան բարձր էր, այդ երկիրը բերեց Սորոսը դրան հասցրեց։ Հիմա այնտեղ հատուկ ծառայություններ կան ձեզ մոտ, որոնք հերթով կգտնեն, որ ստեղ պարոն Եղեզյանը սխալվեց, ստեղ սխալվեց, ստեղ սխալվեց, ստեղ սխալվեց, և ասեմ, որ Սորոսի և Ալիևների բարեկամությունը սկսվել է դեռ այն ժամանակ, երբ Ալիևը չեկիստ, Ալիևը նշանակվեց ավակը, նշանակվեց նախարարների խորհրդի առաջին տեղակալը։ Այդ պատմական էքսկուրսը թողնենք, քան կանտեղից բարեկամությունը սկսվել է։ Բոլորն իրոք հազարներություն, բայց մենք Լիվիան չենք քննարկում, ոչ էլ Ադրբեջանը, մենք Հայաստանի Հանրապետությունն ենք փորձեն։ Բայց մենք սովետականություն չենք քննարկում, ոչ Ռուսաստան ենք քննարկում։ Մենք Հայաստանի Հանրապետությունն ենք քննարկում։ Հիմա գալիս ենք Հայաստանի Հանրապետություն։ Դուք ցեցիք Ռուսաստանից, ես էլ սկսում եմ Լիվիայից։ Բարձ։ Հիմա գանք Հայաստանի Հանրապետություն, գանք ընկեր Սորոսին, գանք նրա իշխանության բերած այս թիմին, հետո անցնենք գազին, այն միսին։ Եթե ասենք, թե Սև ծովում կանգնած լիներ մի նավ, որը կմատակարարեր ամերիկյան գազը, ժիշտ գազը կմատակարարեր Հայաստան, մենք ես պետք է կանգնեի, ասեի, որ ներողություն, իմ երկիրը, Միացյալ Նահանգները հեստոր օկուպացրեց, նա գազ ունի, նա է տալիս Հայաստանին։ Կարելի է մեկնաբանել։ Իհարկե։ Ինչ գումարով կասեք, ինչ գումարով է ձեզ մատակարարում Ռուսաստանի դաշնությունը գազ։ Մի բան ասեմ, այդ $150-ը այդ իրականում $300. 300-ը կեսը ճանապարհը, կեսը 150-150։ Այդ ամեն ինչը մենք ստանում ենք պատմական մինիմումով Ռուսաստանից, պատմական մինիմումով։
Եթե հանկարծ եվրոպական գնել լինեն, մեր տնտեսությունը չի ապրի մեկ վայրկյան։ Գիտեք Ուկրաինայի գները $220. Իսկ գիտեք, որ մենք ունենք ոչ թե Սևծովում, այլ մենք ունենք Երևան մտնող Իրանական գազ, որը մոտավորապես $100-$112 է։ Եվ ինչու է խողովակը ոչ թե 1400 մմ, այլ 700, գիտեք երևի, իհարկե գիտեք, որտեվ Ռուսաստանը արգելել է, որ մենք Իրանից գազ ստանանք եւ առավելովս մատակարարենք աշխարհին։ Ռուսաստանը արգելել, ոչ թե Լիբիան եւ ոչ թե Ադրբեջան։ Շատ բարի, շատ բարի։ Երեք անգամ էժան։ Դուք այդ թվերը որ այդպես լավ դիրապետում եք այդ թվերին։ Այո։ Դուք օրինակ գիտեք, վերջի 25 տարվա ընթացքում Ռուսաստանը մոտապես քանի միլիարդ դոլարի մեծ զենք է տվել։ Իհարկե գիտեմ։ Ես նաև գիտեմ, որ Ռուսաստանը $200 միլիոն հնարացին պարտքի դիմաց խլել է մեզնից մեր տնտեսության 70%-ը։ Բայց ինչի հետ չեք, ձեր Նիկոլը ինչի հետ չի պահանջում։ Նիկոլը իմը չի, կներեք, ես զարզակապես այլ քաղաքական դաշտում եմ գտնվում։ Լավ, լավ։ Ես ինձ դուք Նիկոլի հարցերը Նիկոլին ուղեք։ Ես որ ասում եմ ինքը լսում է։ Շատ լավ, բայց մի ասեք, որ ինքը իմն է։ Լավ, շատ բարի, ձերը չի։ Հիմա իսկ ինձ հետաքրքրում է, օրինակ ձեր այդ կուսակցությունն է ձերը Հայաստանի եվրոպական կուսակցություն։ Ձեր կուսակցությունը մտածել է, ասենք թե եթե 102-րդ բազան օրինակ 3 ժամով հանեն սամանից, այո, ինչ կլինի։ Իհարկե։ Ես ձեզ կասեմ, 102-րդ բազան դա իրականում 11-րդ բանակն է, որը ուղղակի վերանվանվել։ Շատ բարի, հիմա հանեցինք այդ 11-րդ 20 հանեցինք, հետո ի՞նչ է լինում։ Մենք ի վերջո կստանանք ազատ եւ անկախ Հայաստան։ Ահա։ Իհարկե դա միակ պատճառը չէ եւ միակ պայմանը չէ, բայց դա շատ կարեւոր պայմանը։ Երկրորդ հարցը։ Այո։ Ներողություն, երկրորդ հարցը։ 41 տարի առաջ, օգոստոսին իրանը 41-րդ ամյակ։ Այո։ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, այո, մտավ ՆԱՏՕ-ի անդամ Կիպրոս։ Եվ օկուպացրեց ուղի 50%-ը։ Այո։ Արգումենտը 13% մամեդականներին փրկելու համար, որից 2%-ն են թուրքեր, մնացածը այլ ազգություններ են։ Պարոն Եղիազարյան, դուք լավ գիտեք այդ պատմությունը, թե ես ձեզ հիշեցնեմ, որովհետև դուք հիշեցրեք ամբողջը, ահա։ Ուրեմն իրականում իրավիճակը մի փոքր այլ էր։ Կիպրոս, որի ղեկավարն էր երջանահիշատակ արքիեպիսկոպոս Մակարիուսը, եւ որը Մակի անդամ անկախ պետություն էր, սկզբից մտավ զավթման նպատակով եւ Հունաստանին միացնելու նպատակով ֆաշիստական հունական կառավարության, այսպես կոչված սև գնդապետների բանակը, եւ արքիեպիսկոպոս Մակարիուսը Մակում հնչեցրեց Պագնապի կոչ. Մենք զավթում են, մենք անկախ պետություն ենք, որից հետո ստեղծվեց շատ տարօրինակ իրավիճակ, երբ որ թուրքերը իսկապես օգտագործեցին հույների այո, արկածախնդրությունը, որին մյուս հույները դեմ էին, իդեմս արքիեպիսկոպոս Մակարիոսի եւ Սրբազան Մակարիոսի եւ Կիպրոսի ժողովրդի մեծամասնությանը եւ մցրին իրենց զորքերը։ Սակայն եթե դուք ուզում եք ինձ դրանով ինչ-որ բան ապացուցեք, ես ձեզ կարող եմ երկու այլ օրինակ բերել մեր պատմությունից։ Ուրեմն 1993 թվականի այս ավարտեն Կիպրոսի պատմությունը։ Իհարկե ավարտեն։ Եթե ձեզ մի բան, այդտեղ ուղղակի մի բան ավել։ Ուղղակի մենք Հայաստանի մասին խոսենք, ոչ թե Կիպրոսի մասին ենք խոսալու։ Ոչ, ձեզ աշխատեք այն հարցերի շուրջը խոսենք։ Ես Հայաստանի մասին ենք խոսալու այժմ։ Այո։ Եթե նո այնտեղ մի քիչ իհարկե պատմությունը այլ է, որտեղ այդ սև գնդապետներին ֆինանսավորեցին հենց թուրքերը, որպեսզի այդ առիթը օգտագործեն։ Եվ օգտագործեցին կատարյալ գեղեցիկ։ Մտան, ստեղծեցին կանաչ, գծեցին կանաչ գոտին, միջի 41 տարի դուրս չեն գալիս։ Այո։ Ազատատեն Եվրոպան ամեն տարի 2-3 անգամ ասում է հետևյալը. Դուրս եկեք, պարոն Այկ։ Նրանք լռում են։ Այո։ Լռում են 41 տարի։ Իսկ ինչ են դուք լռում, որ 93 թվականին, երբ որ Թուրքիան Հայաստանի վրա էր գալիս, ռուսական բազան մատը մատին չխփեց, որովհետև այդ պահին 93 թվականին ինչ էր լինում։ Չգիտեք։
Ասեն ձեզ, դուք անվտանգության ծառայող, դուք պետք է իմանաք, ձեր անմիջական ղեկավարը Դավիթ Շահնազարյանը ինձ ինտերվյու էր տվել եւ ասել էր, որ 1993 թվականի սեպտեմբերին թուրքական բանակը ընդհուպ մոտեցել էր Հայաստանի սահմանին եւ պատրաստվում էր հարձակում երկու ճանապարհով եւ միակ բանը ինչու դա չհաջողվեց, իմիջալուց թուրքերի վարչապետ Թանսու Չիլերը, բնականաբար որպես ՆԱՏՕ-ի անդամ, հարձակումից առաջ մենք այդ ժամանակ Արցախում էինք պատերազմում, զանգահարում է Միացյալ Նահանգների Սպիտակ տան, չգիտեմ ում, եւ ասում է, որ որպես ՆԱՏՕ-ի անդամ ես պարտավոր եմ տեղեկացնել ձեզ, որ հայերը ՄԱԿ-ի բազմաթիվ ռեզոլյուցիաներ են խախտել, աղդամն են գրավել եւ մենք հիմա պատրաստվում ենք պատժիչ գործողություններ անել եւ Բրենտ Սքրոուֆորդը անունն էլ եմ հիշում, պարոն Շահնազարյանը ասաց, հարցրեց, իսկ դու գիտեք, որ ռուսները կարող է դա կանգնեցնեն, կասեցնեն։ Նա ասաց, ռուսների հետ մենք պայմանավորվել ենք։ Պարզվում է, որ այդ ժամանակ Ռուսաստանում տեղի էր ունենում այսպես կոչված խորհրդարանական ապստամբությունը եւ պարոն Ռուցկոյը եւ Խազբուլատովը ապստամբել են Ելցինի դեմ եւ նրանք պայմանավորվել են անձամբ Խազբուլատովը Թանսու Չիլերի հետ, որ չի միջամտելու, եթե Թուրքիան 10 օրանոց գործողություններ սկսի Հայաստանում, նպատակներ մտնել Հեքիաթ։ Հեքիաթ։ Ուրեմն ձեր անմիջական ղեկավարը, ինչպես նաեւ Ֆրանսիայի դեսպան Արտինգը, ինչպես նաեւ Ուրեմն Հեքիաթ։ Հեքիաթ։ Լավ, ես դուք ուղղակի վերջացնեմ։ Բրենտ Սքրոուֆորդը ասել է, որ դուք այդ դեպքում գործ կունենաք մեզ հետ եւ 6-րդ նավատորմը մցրեց Դարդանել, որից հետո թուրքերը հետ քաշվեցին։ Մի հեքիաթ էլ շատ կար։ 92 թվականը պատասխանեմ, հաջորդ հեքիաթն էլ պատասխանեմ։ Ուրեմն ասեմ, հեքիաթ համար առաջինն պատասխանեմ։ Դա եղել է 94 թվականի սեպտեմբեր ամսին, 93։ Լսեք, 94 թվականի սեպտեմբերին ասում, ես ասեմ, դուք հետո հնարություն ունեք քերքելու, ասեք որ 93 սեպտեմբերը եւ այլն։ 94 թվական, 93 թվականի սեպտեմբերին ես այնտեղ չեմ եղել։ Ես եղել եմ 93 թվականի դեկտեմբերից, այնտեղ նոյեմբերի վերջից։ Ուրեմն ասեմ հետեւյալը։ Ես ստացել եմ ինֆորմացիա, որ բամբակաշատի ուղությամբ ջոկատներ են կենտրոնանում։ Թուրքական։ Ոչ, հայկական։ Ոչ, քրդական։ Քրդական։ Քրդա եզդիական։ Այո, օջալանի։ Հիմա դրանից առաջ մեկ տարի շարունակ թուրքական հետախուզության հրահանգով հոտվածներ են տպվում, հյուրեթում, անում, անթատ տպվում են, որ հասեք, հայերը հատուկ ջոկատայիններ են մարզում արմավիրի շրջանում, ուղիղ բամբակաշատում։ Մի օր դրանք զենքի կոչվեն, մի օր դրանք կթափանցեն Թուրքիա, մի օր դրանք կգան կմիանան սեպարատիստերին։ Մեկ տարի շարունակ այդ ամեն ինչը մարսում է ժողովրդը։ Արմավիրի շրջան, հատուկ ջոկատայիններ, օջարանի բազաներ, Եվանիով, մենք ստիպված ենք գնել բազաներ ճնշելու։ Եվ պարզեցինք, թե այդ 20 հոգին ոնց որտեղ են հավաքվում, որ գոմի մեջ վնասած զերծեցինք, դիմացում հետո հետաքսում պարզեցինք, որ արդեն թուրքական առաջի կանալը գտնվում էր Արաքսի ցենկոմ, հերուստանկերություն էին բերել, որ սրանց անցկացնեն իրենց գործակալական ցանցով, անցկացնեն պետական սահմանը, նկարեն լոկալ թեթև բախում ստեղծեն, տան եթեր ու ասեն, այն որ ջոկատներ ասում ենք, այն ինչի մասին խոսում ենք, այդ կազմակերպված ճամբարների մասին, ես էս զոր օրինակ։ Ահա բեկիշտերը ինչ կապ ունի իմ ասածը։ Դուք ասեք հեքիաթ եւ պատմեցիք մի ուրիշ բան։ Ուրիշ, որտեվ էտ է եղել, ուրիշ բան։ Բամբակաշատի ուղությամբ չի եղել։ Ահա, ես բամբակաշատի անունը ձեզնից եմ լսել։ Դուք խոսում եք մի 20 հոկանոց ջոկատի մասին։ Ես ձեզ ասում եմ, որ երկու կորպուս եւ դա ասել էին արդեն 93 թվականի Հունաստանի դեսպանը, Ֆրանսիայի դեսպանը, Բրենտ Սքրոուֆորդը։ Ես չեմ անում դեսպանեն ով այդ տեղեկությունը տվել։ Դուք այսինքն դա չգիտեք։ Ես երկե չեմ անում դա։ Ես եթե դուք չգիտեք, այնպես բան ուրեմն չկար ասել։ Երկե չկար, որտեվ 93 թվականի սեպտեմբերին Դավիթ Շահնազարյանը այնտեղ չէր։ Լավ, հասկանալի է։ Սիմոնյանստեր։ Պարոնեք, թույլ տվեք ես հաջորդ հարցս
Ան որտեվ ես տեսնում եմ որ դուք թեմայից անդրադառնում եք, խնդրում եմ հարցի սահմաններով պատասխանեք։ Երկար ժամանակ խոսում եմ մեր դատա իրավական համակարգի մասին, որն այն պատած է, նեխած է, որ փոփոխության կարիք ունի, ինչ է կարծում, մոտ ապագայում մեզ կհաջողվի ստեղծել մի այնպիսի դատա իրավական համակարգ, ինչը հնարավորություն կտա ասելու, որ Հայաստանում կա արդարություն, արդարադատություն։ Մոտ ապագայում դա չի ստեղծվի։ Այդ համակարգը տարիներ շարունակ է, դա անգլիական գազոնի պատմությունն է, ասում է, լավ, այս գազոնը ինչպես է ստացած, կասվանդը ջրեցինք, կտրեցինք և այդպես 200 տարի։ Հիմա ինչ վերաբերում է այդ համակարգին, որ պետք է այնպեսին լինի, որ այդ համակարգը ինձ դատել է հանիրավի, հնարավորի լրիվ ստեղծագործական ցուցմունքներով գրվածին վրա տարբեր տեսակի ապիկարների կողմից, հետո այդ ամեն ինչը ոչացվել է, որտեվ հետո պատասխան էին տալու։ Ինչի համար հայտնվել եմ ճաղերի հետևում։ Եվ այնտեղ մի հատ կին կար, որը 3 անգամ կարդաց, 4 անգամն էլ կարդաց, 4 անգամ կարդաց, որ երկարացրեց իմ այնտեղ մնալը։ Այնպես որ ես գիտեմ, թե այդ համակարգը որտեղ է սկսվում և որտեղ է ավարտվում։ Իհարկե այդ համակարգը, ինչպես ամեն ինչ մեր երկրում, դա այնպես առանձին մի տեղ, սնաց, կրթած, այդ համակարգ չի, ոչ էլ մարդ կա այս երկրում, որը հանկարծ կասի, որ կատարյալ համակարգ է դա։ Իհարկե կատարյալ չի, որը պետք է պարտադիր ռեորգանիզացիայի ենթարկել, պետք է հիմնովին փոխել դա։ Ինչու՞ չեք համոզվում, որ մոտ ապագայում կարող է։ Հիմա ասում եմ, մոտ ապագայում դա իսկի հավիտյան չի կարա վերցնի։ Ուրեմն, խնդիրը նրանում է, թե ինչպես մոտենան, ինչ անեն։ Այդ համակարգը, որ խոսում ենք այդպես, դա իշխանությունն է։ Դա իշխանությունն է ամրագրված համանրությամբ։ Եվ այդ համակարգի հետ աշխատանքները պետք է համապատասխան սկսել մյուս իշխանությունից, գործադիրից, գործադիրը առաջարկով կմտնի օրենսդիր, նոր օրենք կմշակվի, նույնիսկ այդ ներերեցությունը համակարգի համար այդ էլ բավարար չի, այդ օրենք կմշակվի, որպեսզի մենք մի երկու քայլ առաջ գնանք և այդ համակարգը մի քիչ մնա զսպված, որից հետո գլոբալ փոփոխությունների համար համանրական փոփոխություն պետք է լինի, որ այդ համանրության փոփոխությամբ այդ համակարգը խելքի, այդ իշխանությունը խելքի բերվի։ Բայց երբ որ մի մարդ քնում արտանում է, որոշում է, գյադե կենքում անցեք, գնացեք այդ դռները փակեք մի հատ, ասինքն ձեռքը բարձում համանրության վրա, եվ այդ համանրության երաշխավորը, որը այսօրվա Արմեն Սարգսյանն է, ծպտուն չի հանում, ծպտուն, ասենք, թեթև, այնտեղ մի հատ անորոշ բան է գրում, դրսից գնացրել շատ կարևոր հանդիպման մեր երկրի համար, դրսից մեծ թեթև բանագրում, թե տեսեք այնտեղ մի քիչ հանգիս բան, չի ասում, ես ի՞նչ եք անում համանրության մեջ, վարչապետ, ես ի՞նչ ես անում, դու դրա իրավունք ունես, իհարկե չունես այդ իրավունքը, ոչ մեկը իրավունք չունի ձեռք բարձրացնել համանրության վրա, ամենավատ այդ վատ համանրությունն է այն իշխանավորը, Սերժը, որ գրել էր այդ կոսում իր հակով պատրաստել էր ամեն ինչ, բոլորիս վերցերը, մենակ ինքներ սուպեր վարչապետ պետք է լիներ, եկավ լավ էլ, հակել է, շատ իրեն էլ կոմֆորտ զգում է, ոչ էլ միտք ունի դա հլը փոխելու, պատաս պետք է ինքը կառավարի, և գնացեք մի հատ գյադեք հլը այս կոմից անցեք կենքով, մի հատ դռները փակեք, այնտեղ դատարանն են քաշում, կծուվան, չեն թողնում մտնեն մտի աշխատանքի վար, և այլն, և այլն, այս է մեր իրականությունը, այսինքն լրջագույն ուղակի իշխանության վրա ազդեցությունը սահմանափակում է փողոցի սովորական խուլիգանությամբ։ Այ ես դրան դեմ եմ։ Հասկացանք, պարոն Խզմանյան, աշխատեք ժամանակին։ Ես պատասխանեմ ձեր հարցին, ոչ թե պարոն Եղիազարյան, դուք հարցրեցիք հնարավոր է արդյոք մոտ ապագայում քաղաքական կամքի դրսևորման դեպքում դա հնարավոր է անել մոտ 3 ամսվա ընթացքում,
Եվ շատ պարզ ասեմ, պետք է հեծանիվ գյուտել, հեծանիվները վաղուց գյուտած են, եւ օրինակ բերենք մեր հարևան Վրաստանը, որտեղ արվեց դա, եւ ինչը կարող է շատ ավելի արագ եւ արդյունավետ արվել Հայաստանի համար։ Մենք ունենք արտասահմանում Հայաստանից մեկնած տասնյակ հազարավոր ուսանողներ, որոնք ավարտել են լավագույն աշխարհի բուհերը, աշխարհի լավագույն բուհերը, Harvard-ը, Oxford-ը, Eton-ը, Գերմանիայի, Շվեդիայի տարբեր համալսարաններ, մենք կարող ենք, քանի դատավոր եմ ես պետ, 200, 300, մենք կարող ենք, ինչպես ժամանակին բոլշևիկները, չունենալով կադրեր, հրավիրում էին մարդկանց, եւ այդ մարդկանց մեջ էին Թամանյանը, Խաչատրյանը, Սարյանը, ճիշտ է։ Այ հիմա մեզ դատավորներ են պետք։ Մենք կարող ենք այդ 200-300 դատավորների հրավիրել միջազգային կազմակերպությունները, ատյանները, արդեն ասել են, որ կարող են ֆինանսավորել նրանց այստեղ աշխատանքը։ Այդ մարդիկ խառնվածքով, կառուցվածքով, նրանց կրթվածությամբ եւ անկախությամբ երաշխավորում են այն, որ կոռուպցիայի գոտում չեն մնալու բնականաբար, եւ ընդհանրապես տեխնիկական մի քանի պայմանների դեպքում իրենք կարող են 1.5 տարվա մեջ արմատապես բարելավել դատա իրավական համակարգը։ Պարոն, քանի որ շատ է ձգձգվում պատասխանները, իսկ մեր ժամանակը արագացնում է, եւս մի քարծ խնդրում եմ հնարավորինս կոնկրետ, հնարավորինս կարճ։ Այսօր բավականին բարդ իրավիճակ է ստեղծված նաեւ Արցախում։ Ձեր բավարարում են այն վերջին կադրային փոփոխությունները, որ եղան այնտեղ, եւ ինչպիսին եք տեսնում Արցախի նախագահական առաջիկա ընտրությունները, ունեք տեկնացուներ, ում եք տեսնում այնտեղ։ Ընտրեք, պարոն։ Գիտեք, դեռ դիմացում են ընտրությունները, ես ասեմ հետեւյալը։ Արցախում Հայաստանից ստիպելով փոփոխություն են կատարում այն ժամանակ, երբ թուրքերը կոնկրետ զորավարություններ են անցկացնում Նախիջևանում, իսկ գիտեք, որ նրանք գտնվում են Նախիջևանում, ես քանի անգամ այդ հարցը բարձրացրել եմ, թուրքերը առաջ են եկել մի քանի կիլոմետր, եւ այսօր ուղիղ հրաձգային հեռավորության վրա են գտնվում մայրուղուց, որը միացնում է Հայաստան Արցախի հետ, օրինակ Զանգեզուրի հետ, այդ ճանապարհ, այդ Նախիջևանում են գտնում թուրքերը։ Թուրքերը, ասենք Ադրբեջանի թուրքերը։ Չէ, Թուրքիայի թուրքերը Ադրբեջանցիների հետ։ Խոսքը գնում է այնտեղ արդեն տեղավորված 7000 սպեսնազի մասն, խոսքը գնում, եւ պլյուս 2000 հետևակայիններ, որոնք այս 12 շաբաթվա ընթացքում տեղավորվեցին նորից Նախիջևանում եւ զորավարություններ են անցկացնում զրահատեխնիկայի հետ միասին։ Հիմա այս ընթացքում մենք ինչով ենք զբաղված։ Այս ընդդեմ զորավարություններ են գնում, ճակատային գծում զորավարություններ են գնում, մենք այս ընթացքում ուղարկում ենք ստեղից վարչապետ Նիկոլը, ուղարկում է, ոնց ես մամուլից եմ ասում, նախկին վարչապետին ուղարկում է Բակո Սահակյանի մոտ, որ աղքին նախագահը պետք է հրաժարական տա։ Այսօր որ 3-րդ պատերազմի բովով անցած գեներալի մասնախոսքը Սամվել Բաբայանը, որ ունի բազում հաղթանակներ պատերազմի դաշտում, այսօր զինվորական ոչ մի նույնիսկ փոքր հրամկազի մեջ ներգրավված չէ, այն մարդը, որը Արցախում կանգնել է դեմ դիմաց շտանից եւ հաղթանակներ է կրել, այդ Վիտալի Բալասանյանը, որը նույնպես կանգնել է շտամու դեմ դիմաց, լավ, հիմա այն մնացածները, Ղարամանյանը, ԱԱՑ-ի, որը ոսկե արծիվի չքանշանակիր է, հերոս, այս մարդկանց հանեցիք, ով պետք է սրանց փոխարինեն, քու հետ բանակում չծառա այս մարդիկ, չէ՞ որ վաղը միսունն են, այնտեղ լուրջ փորձություն աստաց, փորձություն ա սպասում հայ ազգին, իսկ Արցախը մեր ողնաշարն է։ Արցախին կպան Աստված չանի։ Մենք լրջագույն այնպիսի մի նոր իրականության մեջ կհայտնվենք, որ չենք իման հետո տակից ոնց դուրս գանք։ Այսօր ձեր հարցի պատասխանը, թե այսօր ինչ է կատարվում։ Այսօր կատարվում է, այնտեղ զորավարություններ են, այստեղ որոշել ենք, ուրեմն
պատերազմի բովով անցած մարդկանցից ազատվենք, որպեսզի ինը բեյով, ծլկած, փախած մարդկանցով լցնենք բանակը, հա, ովքեր պետք են գան փոխարինել։ Հասկանալի է։ Պարոն Խզմարյան, ինչ է կատարում Արցախում, շատ հակիրճ փորձեմ տեսակետս հայտնեմ։ Ուրեմն, սովետական Ռուսաստանի կողմից ստեղծված Ադրբեջանը, սովետական Ռուսաստանի կողմից ոտքի փշրված վիճակից պետություն դարձրած մեր հողերի, մեր փողերի, մեր միջոցների շնորհիվ Թուրքիան, ոչ մի բան երբեք չեն արել և չեն անի առանց սովետական, իսկ հիմա Պուտինյան Ռուսաստանի համաձայնության, դա մի կողմ։ Այնինչ արվում է Արցախում, որը սովետական Ռուսաստանի կամավոր և ապուրինի որոշման փոխանցվել էր ժամանակին Ադրբեջանին և որը մենք պատերազմով հետ ենք բերել, կրկնում եմ, դա համատեղ ջանքեր են Ռուսաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի։ Այո, վիճակը բարդ է, վիճակը միշտ էլ բարդ էր, երբեք հեշտ չէր։ Ինչ է կատարվում հիմա, ուրեմն մայիսի ընթացքում ռուսական գործակալները, Քոչարյանի օգտագործելով որպես դրոշ, փորձեցին իրականացնել պետական հեղաշրջում, չստացվեց Հայաստանում, իրենք կենտրոնացան Արցախի վրա և մայիսի կեսին մոտավորապես ամբողջ պաստորեն Արցախը գտնվում էր ռուսական ազդեցության տակ։ Նույն պարոն Սամվել Բաբայանը, որի անունը այստեղ անզգուշորեն տվեց պարոն Եղիազարյանը, ասել էր բառացիորեն մամուլից և տեսանյութերից, դա երևում է, Ղարաբաղը պետք է լինի Ռուսաստանի մանդատային տարածք։ Դե դա նորություն չէ, 13 թվին հայտնի նամակը գրեց Զորի Բալայանը, որտեղ ընդհանրապես ասում էր, որ Գյուլիստանի 1801 թվականի պայմանագրով Ղարաբաղը ձերն է, ընկեր Պուտին, եկեք և տիրեք մեզ, սա մի կողմ։ Ուրեմն, ինչ-ինչ պատճառներով այդ մասին մենք հիմա չենք հասնի խոսել, իրավիճակը կտրուկ փոխվեց 10 օր հետո, որովհետև Սերժ Սարգսյանը և նրան հարող Վիտալի Բալասանյանը դուրս եկան այդ դաշտից և պաստորեն ինքնուրույն խաղ սկսեցին, որի շնորհիվ այդ ռուսական դավադրությունը գոնը մի առժամանակ դախողվեց և մայիսի վերջում մենք տեսանք, որ նույն մարդիկ, ովքեր ընդամենը մի քանի օր առաջ գովաբանում են Քոչարյանին, կանգնած են նրա կողքին, գրավներ են տալիս, անցան Սերժ Սարգսյանի կողմ։ Այն, որ Սերժ Սարգսյանը և Ռոբերտ Քոչարյանը, իսկ հետևաբար Վլադիմիր Պուտինը տարբեր դաշտերում են, դա պարզ էր արդեն առնվազն 2016 թվականին, և դա ամրապնդվեց 17 և 18 թվականների իրադարձությունների արդյունքում։ Այդպես որ հիմա Արցախում իրավիճակը մի փոքր ավելի մեղմ է, քան մեկ ամիս առաջ, եթե Երևանը թույլ չտա իրեն թելադրել, որտեղ Արցախում չեն սիրում, երբ որ իրենց թելադրում են, ապա ես կարծում եմ, որ այնտեղ կան ազգային ուժեր, որոնք երբեք թույլ չեն տա, որ ռուսական մանդատը և ռուսական սապոգը տրորի Արցախը, ինչպես տրորում է Հայաստանի մյուս մասերը, ես կարծում եմ Արցախը նորից կդառնա ազգային ազատագրական պայքարի օրրան, որից մենք կսկսենք Հայաստանի ազատագրումը ռուսական օկուպացիայից։ Ես ներողություն ստեղ ավելացնելու բանն եմ, պետք է պատասխանեմ ես ամենին, որովհետև շատ կարևոր հայտարարություն արեց Վերին Աշչենի, երբ որ Նիկոլը դրա մասին խոսում էր հանելուկներով, հիմա մարդը պարզ ներկացրեց անուն ազգանունով, թե ովում բարեկամն է և ինչ էր ընդեղ… Դա իմ անձնական տեսակետն է, բայց ես երբեք դա չեմ թաքցրել։ Մի րոպե, ես խոսում եմ մեն մարդու մասին, որը այսօր լրջագույն պաշտոնի է գտնում, լրջագույն, ինքը չի հասկացել, որ դա գտնում, և խոսում է հանելուկներով, ոչ ազգանունն է տալիս, ոչ անունն է տալիս, ոչ ինչ չի անել։ Ասում է, անդեղ դավադրությունը, անդեղ մենք նստում ենք, խոսում ենք բաների մասին, հետո այդ բաների մասին խոսում են, հետո սենց են ասում, հետո նենց են ասում, այդ ինքը հաստատ շուկայի, ասենք կանաչի վաճառողի հետ չի գնացել, չէ՞ խոսացել, խոսացելը, ով կարա խոսա, Հայաստանի վարչապետ Նիկոլը, ում է կարա խոսա անդեղ, կարող է խոսել միայն առաջի դեմքի հետ, եթե առաջի դեմքը դավադիր է, Վիտալին ի՞նչ գործ ունի, ինչ ես պարտադրում, որ Վիտալին գործից հանեք, այդ էլ մամուլից եմ ասում, ուղիղ ասել է դրա մասին, որ նախկին վարչապետի շուրթերով տեղ են հասրել, թե թող հրաժարական գրի։
Ես էլ որիրորդ անգամն արդեն։ Ես դա ասել եմ սեպտեմբեր ամսին, ասել եմ, որ Նիկոլին բերել են 4 բանի համար։ Առաջինը, Արցախի հետ հարաբերությունները ոչնչացնելու, երկրորդը մարիխուանան ընդունելու, երրորդը ԼԳՏՊ նոր օրենք ընդունելու պսակադրություն, մուսակադրություն եւ տապես այլասերվացություններ, չորրորդը Ռուսաստանի հետ կապերը ընդհանրապես ոչնչացնելու։ Այդ 4 բանի համար է եկել։ Հիմա հերթով այդ ամեն ինչը կյանքի են կոչվում։ Արցախը, խնդրեմ, սրան հանեք, նրան դրեք, այս արեք, այն արեք։ Այն դեպքում, երբ որ դիմացում զորավարություններ են։ Պարզ է, շնորհակալություն, պարոնակ, մեզ տրամադրված ժամանակը վաղուց սպառվել է, բայց ես կուզենայի, որ անկեղծ ասած, այս բանավեճը մենք ևս մեկ անգամ շարունակենք, բաց թվին պատրաստ է և ձեզ, պարոն Երազարյան, և ձեզ, պարոն Խզմալյան, եթե տրամադրել ձեր կարծիքները տեղ հասցնելու համար, բայց խնդրում եմ մի բան հաշվի առեք, ամեն ինչ պիտի լինի չափի մեջ և առանց ավելորդ վիրավորանքների։ Շնորհակալ եմ, որ դուք այսօր չեք վիրավորել մի բան, դե ես ասում եմ, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, դե դուք համոզվեցիք, որ այսօր իրոք շատ հետաքրքիր զրուցակիցներ էին եղել, բաց թվի տաղավար հասարակական քաղաքական գործիչներ Գուրգեն Եղազարյանը և Տիգրան Խզմալյանը։ Շնորհակալություն, մնացեք բաց թվի հետ, այսօր այսքանը, ցտեսություն։